Բարև ձեզ սիրելի ռադիոլսողներ եւ ռադիոյի կայքում նաեւ YouTube-յան էջում մես հետե ողներ այսօր ներկայացնելու ենք եւս մի մասնագիտություն, որը չ, որը երիտի ամենաանրաժեշտ մասնագիտությունն է բոլորիս համար, մասնագիտություններից մեկը, թե որքանով է պահանջված եւ բարդ։ կ, Մենք հիմա կպարզենք իմ զրուցակցի հետ, իսկ թե ով է նա։ Լենկ իմ գործընկեր Իզաբելա Գրիգորյանին Գեղեցիկ ճբտում է նա, ով ունի լավ ստոմատոլոգ։ Այո, գեղեցիկ եւ շլացուցիչ ճբիտը յուրաքանչյուրի երազանքն է։ Բայց եթե բնությունը ցեզ չի ապարգևել գեղեցիկ ու ճերմակապալա տամնաշար, հոգ չէ։ Նորագույն տեխնոլոգիաների կիրառման արդյունքում այսօր կարելի է ուղղել բնության սխալը։ Ստոմատոլոգիան բժշկագիտության ամենաարագ զարգացող ճյուղերից է։ Ստոմատոլոգը մասնագիտանում է բերանի խորաչի օրգանների տարբեր հիվանդությունների, ինչպես նաև դիմաչնոտային հիվանդությունների ախտորոշման, կան Նոր խնդիրներ ուthetaությունները, ըստ քեվելով առողջ, գեղեցիկ ու ջերմակապալ ատամնաշար։ Շատերի մոտ է ստոմատոլոգի մոտ այծը մանկուց վրացվել իսկական սարսափեցյատի ու քիչ-ինչ են դեպքերը, երբ ամբողջ կյանքում չես կարողանում ծերփազատվել վախից։ Որպեսի այծը ստոմատոլոգի մոտ անցնի ջեր մթնոլորտում եւ հաճելի միջավայրում ճապազանց կարեւոր է բժշկի պատրաստվածությունը եւ ճիշտ հոգեբանական մոտեցումը, որի արդյունքում ձեր կերպերվում փոխադարձ վստահություն։ Հաճախ մարդիկ դիմում են ստոմատոլոգի օկնության նա ատ Միջդար ատամների հետ կապված խնդիրներից խոսալու համար մասնագետները խորհուրդ են տալիս մինչեւ երկու անգամ այցելել ստոմատոլոգին, քանի որ ավելի #քանխեր կամ բուժել հիվանդությունը։ Շատերն են այսօր ստոմատոլոգի դիմում ոչ միայն բուժման, այլ նաև ատամնաշարի հետ կապված էսթետիկ terությունները շտկելու համար։ Նոր տեխնոլոգիաների եւ ժամանակակից նյութերի անսամանաֆակ նրա ավորությունները թույլ են տալիս ունենալու գեղեցիկ եւ առողջ ատամնաշար, որն էլ դառնում է հաջողության գրավական։ Եվ կարևոր է հիշել, ստոմատոլոգին ացել ինչ չի ցավում Իմ ծրուցակիցը Երևանի Մխիթար Հերացու անվան Պետական Բժշկական Համասարանի Ստոմատոլոգիական Ֆակուլտետի դեկան, Թերապևտիկ ստոմատոլոգիայի ամբիոնի ղарич, Հայաստանի ստոմատոլոգների ասոցիացիայի նախագահ, բժշկական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր, կլանսե ստոմատոլոգիական բժշկական կենսունիտենորեն Լազար Եսայանն է բարև ձեզ բոլորն ես այն ես շնորհակալim որ ժամանակ գտակ եկաք մենք բոլորը ուրեմն ստոմատոլոգներին ասում ենք ատամնաբույժ ու ես մտածում եմի որ դեպ երևի ես միայն այդ անվան խնդիր կա տարբերություն չկա, բայց բարձված հետո որ կարթացի տարբերություն կա, այսքան ատամնաբուժ կա ելել է ուղակի ստոմատոլոգը ավելի լայն եւ խորը մասնակցելն է, հա, այսպես կա, այսպես ձևակերպեմ, հա, ճիշտ ձևակերպեցի թե չէ։ Բարե, ձեզ ես նաեւպես շնորհակալություն եմ հայտնում այսօրվա ձեր հյուրը լինելու համար այդ դուք լավացի եք եւ երիտե թե այսօր այդ, այդ հաղորդումներից մեկն է շատ կարեւոր որ դուք հնչեցրեցիք այն խնդիրը որ կա տարբերություն ստոմատոլոգ բարի եւ ատամնաբուժի միջև դերևս սովետական ուսան տայինի միջի մասնագիտացիական կրթուսյա միջի մասնագիտական կրթական այսպես նոմենկլատուրայեմ կար ատամնաբուժ բարը եւ ասեմ որ եւ նաեւ մասնագիտությունը ը 61 թվականին երբ բժշկական համալսան բացվեց ստոմատոլոգիական ֆակուլտետը, Այլևս Ադամնաբուր Հայաստանում մի չի մասնագիտական որպես քարտուցյալ, այլևս դատայացի որպես իրականություն դառնալու։ Չնայած ասեմ, որ Ռուսաստան դեռևս պահպանում է, եթե չեմ սխալվում, 1-2 տարի առաջ, եթե չեմ սխալվում, պետք է որ այլևս դատայացված լինի այդ քարտուցյալը Ադամնաբուրի, քանի որ Паสตացի այսօր ստոմատոլոգը իրականացնում են բոլոր անհրաժեշտ մանիպուլյացիաները եւ անհրաժեշտ գործողությունները, ինչ որ անհրաժեշտ է բերանի խորոչի եւ ընդհանրապես բացի երեւի ատամնատեխնիկից, չէ՞, որ դե ատամնդահ ուրիշ մասնագետ։ Դա ուրիշակի դա ուրիշ մասնագիտությունն է, դա պահպանվում է որպես մասնի միջի մասնագիտական կրթություն եւ մասնագիտություն։ Եվ այսօր կարծես թե շատ շատ այի մոտ նույնացվում է, да։ Բայց դոմատոլոգը մեծ հայ մասնագետների կողմից թարգմանվել է որպես բերանաբան, չգիտեմ ինչու։ Դա մի քիչ խորթ է հնչում եւ կարծես թե ոչ էլ տեղին է եւ կարծում եմ որ ոչ բոլոր բարերներն են միջազգային որ պետք է թարգմանվեն։ Ես դոմատոլոգիան այսօր շատ կարեւորում եմ որպես մասնագիտություն, ինչպես նշվեց Հավարտման եւ տեքստում ինչպես նաեւ Ձեր կողմից։ Եվ եթե հարցի միջոցով փորձենք իմանանք թե ինչ է այս մասնագիտությունը դե բարձے որ որ ասում էին մենք այ իմ գործընկերներ ասում չէ հաջախ մարդիկ վախենում են գնալ ատամնաբույժի մոտ հատկապես երբ պիտի ատամը հանեն այլ ես կարծում եմ ես քանի ժամանակ անցնում է այդ դեղերը փոխվում են Ա, հիմա այնպես են ազգայացնում որ կարծես մարդ ցավել չի զգում, չգիտեմ, եթե նորմալ բրիժկե եւ նորմալ, ասենք, այդ ամեն ինչը կա։ Բայց կարծես այս զարգացման հետ կապված երևի մասնագիտությունն է զարգանում, չէ փոխվում։ Երևի շատի մասնագիտություն է, որը բացի ավարտելուց մարդ պիտի երևի անընդհատ զբաղվի, չէ, որ հետ չմնա այդպես չի։ Այդ դեկիրավացի է։ Նշեմ, որ ստոматоլոգիան <stomatology> դա Երևի թ դե ամենամարտհասեր մասնագիտություններից մեկն է եւ եթե դու չսիրես քո պացիենտին կամ այլ կերպ ասած բուժառուին, որը նույնպես թարգմանված բարի հարկական մեր մասնագիտների կոմից, պացիենտ կամ բուժառու, եթե դու չկարողանաս նրան ընդունես որպես հարազատ հոգեարտ զննավորություն, դու չես կարող իրականացնել այն ամենը, ինչ որ պետք է որ իրականացվի ստոматоլոգիական կոմից։ Շատ կարևորում եմ, որ ստոматоլոգը պետք է լինի շատ լավ հոգեբան։ Ո՞րտե՞ք եք նշում եք, որ ստոմատոլոգի մոտ գնալուց մարտիկ վախենում են։ Իհարկե վախենում են շատ շատ է, որտե՞ք վախը դեռևս գալիս է մանկական հասակի հասկից այդ տարինեից բրիշկի մոտ գնալու բaragամ, երբ որ ողակել հիշում եմ դեռևս շատ դեպքեր ունեցել ֆիմայելից սկա, որ ծնողները նստում էին այդ համասարքի բասկաթորին, երեխան գրկում էին ուժով, փորձում էին ատամը հեռացնել կամ բրիշկել։ Այսօր իհարկե ես չեմ ընդունում այդ մոտեցման տարբերակը, որտեղ դա դառնում է շատ մեզ բացական հոգեբանական գործոն, հետագա, այսպես ասած, բյանի խորոչի խնամքի համար։ Եվ այսօրվա մեր մասնագետները, այսինքն մեր մանկաբույժները, մակական ստոմատոլոգները ունեն շատ փորձառու եւ շատ բանի մացխելացի մասնագետներ, հոգեբանոր են, հոգեբանական տեսակետ նույնպես պատրաստված մասնագետներ եւ ասեմ, որ փաստացի կարծես թե այսօր դոմատոլոգիան այլ ինչ ու մենք գիտեինք ընդունեն 30-40 տարի առաջ կամ 20 տարի առաջ այո այսօր վանեսթետիկները, այսօրվա մոտեցումները, այսօրվա տեխնոլոգիաները այլ ավելի հեշտացնում են եւ մեր գործը եւ ինչպես նաեւ ոցենտների շփման գործը կարծում եմ այսօր դոմատոլոգիան արդեն իսկ վախենալի չէ Ո՞րտեղ էս կարծում եմ որ ինքը բարձր մասնագիտություն է այն առումով որ ասենք մյուս իվանդությունների առումով, չէ, ասենք վիրահատող բժիշկա ալ է, էնթերապևտիկը մի քիչ ալ է, ստոմատոլոգը եւ վիրահատում է, չէ, եւ թերապևտ է, էս ամենը կարծես միաձուլված այդ է այդպես, չի, այս կոմպիտի էթիրապետի էթամբողջին ասում եմ հետեւյալ որ յյուրաքանչյուր մասնագիտություն բժշկական ունի իր դժվարությունները իհարկես mm. դ стоматоլոգիան ուրույն է իր մասով որտեւ գիտեք ինչ դուք իրավացի եք այստեղ ընդհանուր գործնական ստոմատոլոգիա իրականում է եւ վիրաբուժական եւ թերապևտիկ միջամտություններ Եվ վերականգնողական հաճա պրոթեզավորման գործընթացները չնայած դրան զուգահեռ ունենք նաև նեղ մասնագիտացումներ, այսինքն թերապևտ, այո, իհարկե ունենք։ Ունենք թերապևտ ստոմատոլոգ, առանձին մասնագիտություն ունենք, օртоպեդ ստոմատոլոգ, մանկական ստոմատոլոգ, ունենք վիրաբուժական ստոմատոլոգ, վիրաբուժ ստոմատոլոգ, ունենք օртоդոնտ, այսինքն նեղ մասնագիտացումներ ունենք, սակայն այսօր բժշկական համասարքում նախընտրում ենք սկզբից տալ անտան որ գործնացեի ցան բժքին ստոматоոլոգին արժան դիպլոմ հետո ցանկության դեպքում եթե որևէ մեկը ցանկան լ ավելի նեղ մասնագիտացում ստանալ խնդրեմ կարող է շարունակել եւ ստանալ երկրորդ նեղ մասնագիտությունը դա ինչպես դեր դուք մագիստրատուրա ճունի բժշկական եւ միացված է կոորդինատուրա բայց կոորդինատուրա նորից անցնի նեղ թե ինչպես է այո այո անցնում է երկրորդ նեղ մասնագիտացումը կլինիկական օրդինատուրան իհարկե ավելի քիչ քանակությամ տարիներ Այսինքն բոլոր այն մասնագիտությունները, որոնք ընտանեկան ստոմատոլոգիան, որը ընդհանուր կորձնության բժշկությանն է վերաբերվում, անցնում են այդ առաջի կլինիկական օրինատորի ժամանակ, ընտանեկան ստոմատոլոգիայի ժամանակ, բնականաբար այդ մասը հանվում է արդեն նեղ մասնագիտացման կրթության գնացած ուսանողի ծրագրից, հետեւաբար ավելի համանաֆակ ավելի քիչ են ստացում ժամերը այս Ես մասնագիտությունը այսպես գովազդի կարիք կարծես ունի մենք որ այս այս հավર્թումը սկսեցինք Ա առաջինը որոշեցին գովազդել բնական դիտությունները, որ կալիք ունեն, բայց հետո մտածեցին, որ ամեն մասնագիտության մեջ խնդիրներ կան։ Եվ նայև այդ խնդիրների մասին խոսենք, որտեվ մենք ներկայացնում ենք մասնագիտությունը, բայց մենք չգիտենք, իհարկե հայ... շատ անжаժիշտ մասնագիտություն է, բայց արդյոք Հայաստանում դա պահանջված է։ Հիմա ես գիտեմ, որ շատ շատերը ուզում են դառնալ ստոմատոլոգ բայց նախ նա ստեղեկացնենք, ուրեմն կամ պիտի լինեն շատ լավը, որովհետեւ մրցակցությունը կարծում եմ մեծ է։ Եվ հետո այդ այդ խնդիրը ինչպես է լուծվում։ Ինչու մենք ասենք, երբ որ մենք ասում ենք պետ պատվեր, չէ, օրինակ, եթե այդ պետությունը կարիք չունի, ասենք, ինչու են այդքան տեղ բացում։ Ես հասկանում եմ, նայե համասարանների օկուտի, ասենք, այսօր այդ գումար vastakելու խնդիր ունեն, այդ հասկանում եմ։ Բայց եսպես ինքնահոսի թողնելը ճիշտ է, է թե ոչ։ Այ ես գիտեմ որ դուք այդ հարցերով զբաղվել եք դรามային արվում։ Մյուս կողմից եթե բոլորը գալիս են համաձայն են այդ գումարը տալ, սովորել, մի տեսակ մտածում ես ասենք համասարը, բարձը, որ չգիտեմ, հիմարներ են որ չվերցնեն այդ գումարը ու իրենց աշխատանքը չկատարեն։ Ինչոր հակասություն կա, չէ՞ այս ամենի մեջ։ Դերևս <laughs> 2010 թվականից, երբ ես դարը առողջապահական նախարարության գլխավոր մասնագետ, այդ իսկ օրվանից բարձացվել է այդ հարցը՝ տարբեր նախարարների մոտ, քանի որ գլխավոր մասնագետ եղած ժամանակ ես, ես 10 նախարար եմ փոխել, ներողություն, 6 նախարար եմ փոխել եւ յուրաքանչյուրի ժամանակ դրվել է այդ հարցը։ Այստեղ մեզանրաժեշտ են այսքան դոմատոլոգներ եւ ընդհանրապես Բժիշկներ այս կամ այն ընդունենք մասնակցությունով։ Դա իստվում է voraki-ի վրա էլ ազդի, որովհետև այ եթե ասենք այդ կուրսը, չէ, մի 10 հոգի է, չգիտեմ 15 է, նախ այդ կուրսը varogi, ուսուցանողի համար էլ ավելի հեշտ է, քան չգիտեմ շատ են, այդ voraki-ի վրա էլ է ազդում։ Իհարկե քանակությունը միշտ է ազդի voraki-ի վրա, հիմա ես դες բացատրեմ մի քանի այսպես ասած ուղղությունով, ուղղություններից ելնելով եթե հարցը բարձացվել էր բոլորի ներկա բոլորի հորոք ներ, եւ կարծես թե ինչ որ փուլի հասնելու պարագայում փոխվում էր նախարարը եւ նույնիսկ առաջանում էր նույն խնդիրը նույնիսկ ներկայացնեն նույն պահանջարկը ներկայացնեն որ այս քանակը ցույց չկա եւ արդյունքում ստացվեց որ որևէ բան չփոխվեց այսօր եւ ասեմ որ այս հարցը բարձացվել է դեռևս մինչեւ 10 թվականը նաեւ Հայաստանի տոմատոլոգների ասոցիացիայի կոմիտեորի վարչանան անդամային ժամանակ որ Հայաստանի հանրապետության այս քանակը ակուցիամ ստոմատոլոգների առանցություն չկա։ Սովետական տարիներին, ինչպես նաև եվրոպական երկրներում, դեզ նշնում որ բոլորը նորմավորված է, այսինքն 10000 բնակցի համար նախատես մեջ 4-ից 5 դրույք ստոմատոլոգ։ Փաստացի այսօր Հայաստանում գործում է միջի 17-18-ից 19 10000 բնակցին։ Եվ այստեղ կարծես թե առաջանում է մրցակցություն, բայց ասեմ հետեւյալը, մրցակցության այս параգայում հաշվի առնել մեր սոցիալական տնտեսական վիճակը ոչ թե ворակի, չնայած ունենք շատ-շատ տաղանդավոր եւ որակյալ մասնակիցներ, որոնց, այսպես ասած, այս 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 կոնսինգենտ են, մշտական է, բայց մեծ մասի մոտ առաջանում է մրցակցությունը արդեն գների միջև։ Եվ այսօր ստացվում է այնպես, որ քանակի параգայում, այս կանականի параգայում բուրժարուի հոսքը հիմնականում ուղվում է ավելի ցածր գներով ցած, աշխատողների ե. մոտ։ Եվ ես միշտ բարձացրել եմ այդ հարցը, թե ինքնարժեքից ցածր աշխատում են ոնց կարող են ապահովել կורակ։ Եվ բազմիցս անգամ այդ հարցն եմ բարձացրել նախարարությունում որտեյ նյութերն էլ չէ, նյութերը պիտի իրենց գինը ունեն։ Եթե ասենք vorakial նյութերով են աշխատում, ուրեմն բավականին այդ թանկ արժի, չէ։ Ուրեմն ստիպված եթե պիտի, եթե գինը իժան լինի, պիտի անորակ նյութերով աշխատեն, այդպես չի։ Նու անորակը որ vorakial հարաբերական է, կարծես թե Հայաստանում հիմնականում չկա դիշներ չկա, նայev այդ հսկող մարմինը զբաղվում, որ ներկրվող ապրանքները պետք է ունենան սերտիֆիկատ, եվրոպական կամ միջազգային սերտիֆիկատ կամ ամերիկյան ընկերություններից այդ uh, FDA-ն որ կա կոչվում է նրա կողմի սերտիֆիկատ։ Գիտեք ինչ, այսօր կան նյութեր, այո, որ ան, անհայտ ծագման են, ը՝ տարբեր, այսպես ասած, ասիական երկրներից, մատչելի են, չնայած ես դեզ ասեմ հետեւյալը որ անկախ նյութի օգտագործմամբ պետք է mm. կարողանած ճիշտ vorakyal մասնագիտենեն: mm. Որտեի միշտ չէ որ մենք ավտոմատ մեգավոլտությունը դնում ենք mm. նյութի վրա, mm. կարող են օգտագործել շատ թանկանոց եւ vorakyal նյութեր, mm. բայց արդյունքում մենք չունենանք այն արդյունքը, որ պիտի ունենանք բժշկական ընթացքում: mm. Եվ եթե մենք եւս մեկ անգամ խոսում ենք այլ ավելի խորացնեն վերապատրաստումները, մասնագիտացқан կրթությունը, մասնագիտացման կրթությունը, ըստ ծածկագրակալգործման այս դասընթացները թե արտասահմանում թե Հայաստանում եւ նշեմ որ ヴォраգի եւ քանագի վրա ազդում են նաեւ բազմաթի բժական բուհեր թող իմ գործընկերները ինձ չնեղանան բազմիցս սրա մասին խոսել են որ տարեկան տեսեք մոտ մոտավորապես խոշոր 4 հատ մասնավոր բուհ եւ եւս ստոմատոլոգիական ֆակուլտետ ունեցող տարբեր բուհեր այսօր չակերտավոր թող իմ գործընկերները նեղան չնեղանան արտադրում են ստոմատոլոգներ։ Եվ տարեկան ընդհանուր առմամբ ավարտում են 700-800 ստոմատոլոգ բոլոր բուհերը վերցրած իրարից։ Ես կարծում եմ, բայց ես կարծում եմ, այդ բոլորը ի՞նչ որ մասնագիտությամբ աշխատում են։ Իհարկե բոլորը չի։ Չէ, teryx ստոմատոլոգի համար teryx խնդիր չկա, ինքը կարող է վերցնել որևէ տարածք, բաց է ՍՊ, ինչ որ անոն ու եւ կարող ենք փորձել աշխատել։ Եվ խնդիրը նաև ռոակի եւ գների վրա նաև գիտեք, որ այդ հartzը նույնպես բազմիցս բարձացրել են, որ այսօր 4-րդ, 5-րդ կուրսեցին, դերևս կլինիկական օրդինատուրան չավարտող կլինիկական օրդինատորը վարձակալում է այս կամայքը կլինիկայում ինչ որ ժամեր եւ հրճակելով, այսպես ասած, որպես իրեն լուծակերտ ավարտ տոմատոլոգ, ելի թող նաեւ այդեր միգուցելին նաեւ իմուսանողները որցում են իրականացնել դերևս լյարժի եկ մասնագիտական կրթություն ունենալու պարագայում բուժական գործառույթներ։ Բայց դա ինչ հսկողություն։ Չունեն։ Ով պիտի հսկի։ Պետք է այն բնակավարն է, որ կարծում եմ պիտի հսկի, որ մասնագիտ։ Իհարկե պետք է հսկի։ Այդ հարցը նույնպես բազմիցս արծացրել է, որ Պետք է լիներ հասկացություն, նրանք կարող են ձևակերպել որպես բժշկի օգնականներ, ասիստենտներ, թող երկու տարի կանգնեն, օգնեն, սովորեն, իհարկե դա պիտի լինի։ Ես ինքս երրորդ կուրսից աշխատել եմ դարյոս 90-ականների սկզբին, աշխատել եմ որպես ասիստենտ։ Եվ ես երբեք չեմ մտածել, որ ես պետք է գիտեք ինչ, վերցեմ ինքն վրա ամբողջը պատասխանատվությունը, ինչին դեռ պատրաստ չեմ։ Այսօր մենք ֆինտիր ունենք, այո, շատ մեծ պատասխանատվություն ունենք, այսօր այդ ֆինտիր ունենք, ունենք դժգոհություններ ունենք, նաև գողունակություններ, ունենք նաև այո, օrdինատորներ, որոնց դեռևս չեն ավարտել կամ 5-րդ կուրսի սանոներ։ Ինչոր քայլեր են անում voraki-ի համ, այսօր ա 700-ը շատ տաղանդավոր է, ես դեզ ասեմ։ Շատ մենք տաղանդավոր 700- ենք ունենք, իհարկե դա չի վերաբերում բոլորին, համենայնից ես շփվելով տեսնում եմ, որ ավելի ծգտող, ավելի ցանկացող voraki-ի մեջ ավ ըը ընթարցակող փորձում են կարթան տեսնեն, հարցնեն, բայց դրա կողքին կան նաև երիտասարդներ, նա, որ կարծես թե երբ որ փորձում դա, փոր են դրան ինչ-որ բան խորurtալ, ինք իրեն վիրավորված է զգում, որ ինչի՞ ես չգիտեմ։ Այսինքն վիճակներն էլ կան, եւ ես կարծում եմ այսօր ինչպես նաև մյուս մասնագետներ բժշկական, այդ նաև ստոմատոլոգիան, առողջապահությունը ընդհանրապես պետք է լինի շատ կարևոր եւ մշտական հսկողության տակ թե որակական արումով եւ թե ինչպես նաեւ նման բաստողի վիճակները, այսպես ասած, վերացնելու նպատակով։ Դե ես կարծում եմ, որ առողջապահությունը այն բรกավարն է, որ պիտի շատ խիստ վերահսկողության տակ լինի, ու չգիտեմ, թող ինձ ներեն մասնավոր բուհերը, բայց պիտի կենտրոնացված լինի սա, ինչ որ ինչ որ արումով էլի, որ Թգիդեմ, ես ու չգիտեմ։ Ես ճիշտնասած մտածում եի, որ Ա, ասենք էդ բժշկական մեր համասան ինչ որ պես ինչ որտեղ մոնոպոլիստ է, բայց ամենայն դեպս ադամնա բուրժուացի սкала ասածի ստոմատոլոգիայի գծով Ա, Երևում է այդպես չէ, ես ասենք չի պատկերում։ Անհարապես առողջապահության ոլորտը պետք է լինի պետական մենաշնոր։ Շատ անգամ երբ որ այս հարցին խոսում եմ, ինձ ասում են, ո՞նց է որ ընդունենք Ամերիկայում, Ամերիկա, Անգլիայում եւ այլ երկրներում ամենակայացած բուհերը, դրանք մասնավոր բուհերն են։ Ես է պատասխանում եմ, որ նրանք ունեն 100, 200, 300 տարվա պատմություն, որպես բուհ կայացած կայսման ճանապարհի։ Այսօր մեր մոտ դեռևս այն որ փորձենք տանկ վորակ եւ գիտեք ինչ, հիմա նույն բուհերը դու նույն մասնավոր բուհերն են նույն ֆակուլտետում կուրսում ունեն 100, 200 ստոմատոլոգ։ Որքի՞ս վարձի խնդիր կա, վարձը իջան է, հա։ Ավելի մաչելի է, այո, շատ մաչելի է, քան պետական Երևանի պետական բժշկական համալսան, բայց խոսեր ヴォրակի մասին, ուրակի գներեք Սարուց ծորի տարբերությունն է։ Անկան բժշկական համալսան չսովորող ուսանողը, որը շատ դժվարությամբ տարիների ընթանում է, այսպես ասած, այսպես են ասում, 1 տարի, 1 կուրսը, 2 տարում ավարտող ուսանողը ո՞նց է լինի ավարտելուց հետո։ Ինքա ձերքի վերեմ այն գիտելիկները, որը ինչ որ չափով պետք է հետագա իրան զարգացնելու պարագայ մտնի որպես բժիշկ աշխատելու դաշտ։ Եվ չնայած ell եմ ասում, նաև որ այստեղ վորակի համար պետք է լինի հսկողություն, անկախ նրանից թե բուհը պետական բուհն է ավարտել, թե մասնավոր եւ ժամանակին է պես ավարտ արաչարկել է վորակավորումը, սովետական միության ժամանակվա վորակարումը վերականգնվեն բացի գоне պացիենտը դրանով հասկանա ու մտե գնում առաջի կարկի բժշկի մոտ է գնում երկրորդ երրորդ կամ բարձր կարգի տարիները եւ մասնագիտական փորձը շատ կարեւոր են բժշկի համար բայց պարոն եսան ես որքան գիտեմ այդ մենք որ զրուցում էին կորդինատորան այսպես ասած կարծես ինչ որտեղ կենտրոնացված է ձեզ մոտ է։ Բայց լինում է որ օrdinaturայից, ասենք, մարդ ու կտրեն, ասենք այդ հնարավորությունը կա եւ անում են թե չէ այսա այս էլ։ այս. Ասեն ձեզ, որ մեր մոտ կենտրոնացված էր, սակայն արդեն քանի տարի է, որ կնիկական օrdinaturaը զբաղվում է նաեւ առաջաճապարության նախարարության ազգային ինստիտուտը։ Եվ թե ընդ էր ինչպես է կատարվում, կտրում են, թե չեն կտրում, չեմ կարող այդ հարցին պատասխանել, բայց Երևանի Պետական Բժշկական Համասարանում չի ավարտում ոչ մի չմասնագիտացք։ Դա է կարևորը, իհարկե, թե նախադիպլոմային փուլում եւ թե հետ դիպլոմային փուլում։ Այսինքն հանձնաժողովը չի նշանակում այն ուսանողին կամ կլինիկական օրզինատորին, ովքեր պատրաստ չեն տեսական եւ գործնական հմտությունների։ Դա մի ելք է, դա մի ելք է, որ ասենք, եթե ես չգիտեմ էլ, այնպես է, այս որ խոսում ենք, միշտ շատ օթի մեջ է մնում, միշտ որ ես էլ համաձայն եմ, որ պիտի այսօր Հայաստանում, երբ նայev այդ ներդրողներն ենքան հսկայական միջոցներ ունեն, որ ստեղծեն են vorak-ը, ինչ այդ դրսի մասին ասում են, որտեվ այդ մեծ ներդրումը պետք, ուրեմն պիտի շատ բարձր աշխատ ավարտեցի դե դրանի այդ ներ մասնավոր բուհի տերը, չգիտեմ, որ լավագույն մասնագետների ներգրավի, լավագույն ուրեմն ցակավորումները բերի, այսքան դա մեծ ներզումներ է պահանջում, որը այսօր չկան։ Ուրեմն այս պայմաններում իհարկե ես կողմեմ, որ դա պետական մենաշնոր դինի, ոչ թե մենք հասնենք, ասենք էն մակարդակի մյդի արիմաթյան երկրների, բայց այ օrdinatura-ն քանի դեռ նրանք կան դառնում է շատ կարևոր որ ասենք ես կուզեի որ միայն գոնե պետական բժշկական համասարանում անցնեին օրինատորան եւ դա խիստ լիներ որ այնտեղից որ գալիս են միս բուհերից եթե այդ պատրաստ չեն կտրվեին էլի ասենք ես հիմա մոտ որ եմ ունենք նայվ ընդունելություն ստոմատոլոգիական ֆակուլտետում նայվ միս ֆակուլտետում ես սուղակի խոսում եմ իմ ֆակուլտետի հետ կապված այլ բուհերի շορջանավարտների հետ կապված։ Հիմա նայեք, սովաբար շատ քիչ տոկոսներ են ընդունվում, կլինիկական օրդինատորը նա կարող է 5%-ը հազիվ թե դիմորտների 5-ից 10%-ը։ Բայց այդ իրոք գոնե տեսականորեն պատրաստված ուսանողն է, որտեղ բժշկական համասան՝ սուղի ընդունվելը այդքան էլ հեշտ չի, քանի որ մենք Նրանց ընթնելությունը կազմակերպենք այնպես, ինչպես որ իրականացում է մեր բուհի շրջանավարների ավարտական քննությունը։ Նույն սկզբունքով ունենք երեք բաղադրյալ, հա՞, գործնական, տեստային եւ բանավոր։ Նույն սկզբունքով ընթանում են նրանք տեստային եւ հարցազրույցով այս տարի նախորդ տարի հաշվի առնելով կូវիդի եւ համաճարակի հետ կապված ֆունտիները հիմնականում ավարտական կնուցումը մեր մոտ ողակի բանավոր օնլայն էր եւ նրանց ընթուներությունը նույնպես իրականացված՝ սուտ նեկ տարբերակով բանավոր կնուցումով նույնպես չնայած կապչունի միёв նույն է ելի շատ քիչ տոկոս դեպքերում հաջողվեց այս կոման ուսանողին ընթովի բժշկական համասարան բայց ասեմ որ մասնավոր բուհերում նույնպես կան տաղանդավոր երեխաներ ուղագի պետք է նրանց է զբաղվեն խնդիրը դա է պետք է ուսանողից զբաղվել որտեվ զուտ վարձի պատճառով լինել մասնավոր բում փորձել իրականացնել սեփական երազանքը դա հանցագործություն չի դա թույլատրելի է բայց ուղագի պետք է յերտասարտ ուսանողի հետ զբաղվի որպեսզի նա կարողանա ճիշտ եւ հարթ առ ճանապարհ անցնի եւ entr entr ընտ, entraz մասնագիտությամբից հաջողի որպես մասնագետ։ Եթե ասենք կան շատ թաղանդավոր երիտասարդներ, որ ուզում են ասենք այս ուղությամն եւ գիտության ճիճ առաջ գնալ, այ դուք հենց օրինակ բժշկական գիտությունների դոկտոր եք այ մեր համասարանային հնարավորությունը տալիս է ձեր գծով ասենք պաշտպանելու հնարությունը համասարանը միշտ է տվելը միշտ է հնարություն տվելը բոլոր այն մարդկացովք ի ցանկացել են զբաղվել գիտությամբ բայց ցավոք serde եթե մի 20-30 տարի առաջ իմ ասած տաղանդավոր երիտասարդները գալիս են եւ փորձում են պաշտպանել այսու տաղանդավոր մասնագետները որոնք հաջողված են ըստ պրակտիկորձության մեջ դրա ցանկությունը չունեն եթե արդ էլի ոչ մնի խնդիր, երբ որևէ առավելություն չի տալիս դա, հա? ես παραγայ մի գոց եթե նա չի, չի մտածում որ իրապական պետք է քաղաքապի իում այդպես կրթության հետ, դասավանդման գործընթացի հետ, դա არი համար ոչ ցանկալի եւ ժամանակավ կա վրել, այդպես է զբաղվում քե, եւ շատ ցավում եմ որ այսօր շատ բավ ուսանողներ շրջանավարտներ ունենալով հարձ դերց նրանք այսօր մեզ մոտ չեն ե կ մի գուցե եւ կամ մի տարի, մի ինչ ժամանակ որ կփորձեն նաեւ կցանկանա մտնել հիշական հազարամյա դասավանդելու սпасենք օրերեկական ու կհասկանանք թե ինչ են ցանկանում Ես հուսով եմ, որ խնդիր չի առաջանա serine-ն դա փոխության, ասենք տարիներ հետո, չգիտեմ, մի 20-30 տարի հետո այնպես չի լինի, որ մենք, ասենք, համասանուն չունենանք դասավանդող մասնագետներ, որովհետև այդ դասավանդելը միայն լավ բժիշկ լինելը քիչ է, նա էլ պիտի կարողանա, չէ, հասցնել։ Ա, ես առումով նկատի ունեմ որ պաշտպանեն ասենք այլ դուք, եւ այլն գիտուցական դուք իրավացի եք բայց ես որ կարծում եմ լավ դասավանդելու համար դերևս պաշտպանել շատ քիչ է լինելով գիտաշխատող դա դերևս չի նշանակում դու կարող ես լինել դա մանկավարժ դրանք տարբեր բաներ են բայց ասեմ հետեւյալը որ արտասահմանում նույնպես համասարանները ունեն խնդիր դասախոսական կազմի Եվ հիմնականն նրանք ավելի շատ փորձում են պայմանագրեր կնքել ավելի հմուտ եւ բանիմաց ստոմատոլոգների հետ բժիշկների հետ, որոնք պայմանագրային կա, կարգով իրականացնում են պրակտիկ գործունեությունը գоне համասարանո։ Միգուցե եթե նման խնդիր ունենանք, ենք հետագայում մենք դիմենք նայ այդ քայլին։ Չնայած ես լի եմ ասում, որ mankav lav bzhishk inchpes nay duq hasetsik, deriyevs lav mankavats chi qarogh liner դե հուսանք որ ամեն ինչ լավ կլինի։ Դե ես կարծում եմ մենք ヴォրակյալ ստոմատոլոգներ շատ ունենք։ Թե күստոմատոլոգները պահանջվածից շատ են, բայց Փարք Աստրո որ ունենք նայվ շատ ヴォրակյալ ստոմատոլոգներ, որոնց մեջ նայվ դասավանդման ցիկ ունեցողներ կլինեն, էլ էնպես որ այդ այո, ես ասեմ եւ ասել եմ, որ Հայաստանում ստոմատոլոգիան շատ մեծ թափով առաջ է գնում։ Եւ մեն երբեւից են չենք ունեցել այնպիսի խնդիր, որ ընդունեն երկու ամիս հետո կամ 1 տարի հետո ինչ որ մի նորություն հայտվի շուկայում եւ դա չլինի Հայաստանում։ Ես դրա մասը եմ նշում, որ մեր ազգային հատկապես այսօրվա սերունդը շատ տաղանդավոր է եւ ձգտում է նորարարության, սակայն կա նաեւ մի թերություն։ Ձգտելով նորարարության, մռանում կամ քննադատում են հնի հնից եկած լավ կողմերը։ Իմ մտածումը հետեւյալն է, որ յուրաքանչյուր ին ունի իր լավը, յուրաքանչյուր նոր ունի իր վատը։ Եվ պետք է ուղակի յուրաքանչյուրի լավը համադրելով ստեղծել, սեփական, այսպես ասած, փորձով այն ամենը, ինչ որ դու կարող ես իր օգուտ ռացենտը կիրառել։ Բառն ես այն, մեր ժամանակը ցավոք սփարվում է ուղակի բոլոր ովքեր uzում են դառնալ ստոմատոլոգ, թող հաշվի առնեն, որ այսօր աշխատաշուկան դի է եւ պիտի լինեն լավագույնը եթե լավագույնը չդարձան անիմաստ է այս լավագույնը ես հարաբերական առումով ասում այս առումով այ այդ հնարավորությունը բոլորը ունեն այսինքն մեր մխիթար հերացու անվան պետական բժշկական համասարանը այդ հնարավորությունը անձեռում է շնորհակալություն պարոն Եսայանին մեր հաղորդումը մտեցավ ավարտին այն վարեց Ստեփան Զաքարյանը կհանդիպենք Terima kasih telah menonton!